Հանրապետականներ ջան, ախպերներ ջան, ես ինչ օրն ընկակ։ Են ամենահները հիշում եք, երասխի առաջի օրը ես ինձ գցեցի շտապ, թվանքն առա գնացի, կռիվ ու ընդեղ էի, մինչև Աշոտ Նավասարդյանը ինձ ընդեղից բերեց, ասեց խորհրդին, պետք ես ու խորհրդի անդամներով ասիք հա տենց հա։ Ու ես մնացի ինքան, ինչքան որ ազնիվ էր այդ կուսակցությունը, մինչև բիզնեսը մտավ, բիզնեսը մտնելն ու իմ քաշվելը հետ եղավ միաժամանակ այդ հիշում։ Բայց աստված ձեր հետ էլի, այդ ժամանակ դուք ձեր բացատրություններն ունեիք, ես իմ բացատրություններն ունեի, ջահել էինք պատկերացումները, ես իմ մաքուր էին, իմը համենայն դեպս տարբեր էին և այլն, այսինքն աստված դատավոր։ 90 ես իմ որդին էր, երբ որ Աշոտին մեռավ, թե սպանիկ, չգիտեմ, սպանելու տարբեր ձևեր կան, ընդհուպ մինչև հոգեբանական ազդեցությունը ուղղորդված։ Եվ Աշոտ այդ դեպքերից է, կարծում եմ, եթե հետաքննելի։ Անդրանիկ Մարգարյան էիք պրոմոթանում ու ես մի քանի հասարակա վայրերում ասեցի, որ Անդրանիկ Մարգարյանը հնարած դեմք է, նա չի եղել Հանրապետական կուսակցության հիմնադիրների մեջ, չի եղել անկախության բանակում, չի եղել պատերազմում, ես մի հատ քամի եք անում էլի։ Ու Անդրանիկ Մարգարյան դրանից մի շաբաթ հետո հավաքեց անկախության բանակի վետերան ախպերներից բոլորին մեդալներ ու բաներ բաժանեց, միակ զինվոր անկախության բանակի, որ նշված չէր ու հրավիրված չէ, ես չէի, ինձ մի քանի օրից ասին, բա ուր էիր և այլն, ասի, բա դուք ուր էիք, ասին, մենք ընդեղ էինք մի քանի հոգով, ասի, բա որ ընդեղ էիք, ինչ չէ, ասի, կարա բա վահել, ասում է, դե ես իմ, ասում եմ, չեք հասկանում, որ ձեզ բոլորիդ հաթաթ փչացրեց Անդոն, ու ինչ լավ է, որ ես չկա էլի, որովհետև եթե հանկարծ այդպես ուրիշ կդնեին ինձ վրա, ես հիմա ոնց այսօր որ մավը լինում մնացած ինձ սենց հավաքում են, ես ինչ խայտառակ կլնեի, պատկերացնում եք, որ հանկարծ ծիշկա ունենայի, որ որևէ բանով մասնակից եմ եղել, օրինակ Անդրանիկ Մարգարյան կլոուն հնարելուն ու այդ մարդկանց խեղճ, մարդկանց գլխին այդքան տարի այդ կլոունին դնել վարչապետ ու դուք անկախության բանակի տղեք, փոխանակ ասեք, այն կլոուն այդ մարդու ձեռից վերցրել եք պատվոգրեր, ֆլան ֆստաններ և այլն, և այլն, և այլն։ Եվ ես ձեզ ասեցի հենց քանի հենց այդ օրերին բոլորիդ հաթ-հաթ, որ հլու ուշ չի կարակ ուղեք, դրանից հետո ոչ մեկդ ուղիղ հետս չեք խոսում, աստված ձեզ պահապան տղեք ջան, հլը կարակ խոսակ, ամեն ինչ հասկանալի ա մարդկային ա ծավերը տանել, բայց ատենց է հավ, այսինքն կար մեր մեջ մարդիկ, որոնք չընդունեցին էլ, իտենց պաստել կա մի ամաչակը, պարտացեք ձեր աղբերով, անկախության բանակի ձեր աղբեր զինվորականով ինչի չեք է պարտանում արա։ Ատենց մի հատ փորձել Խոսրով Հարությունյանը արեց վարչապետ վախտ ինձ պատվոգիր տալու, որը անմիջապես ասեց, քանի հետ ուղարկեցի, երբ որ հանձնեցին ինձ դեսպանով, մեսպանով, ես ասի, եթե չեք ուզում եսա մեր ու ամեն ինչ խառնեմ իրար, վեկալեք եսի ճղեմ հասարակավ նկարեմ սաղին ցույց տամ, խայտառական եմ ձեր տիրում մերը, արա դուք ով եք ինձ պատվոգիր տակ, այ հանցագործներ, այդպես իշկա էլ կա, բայց կառավարական որոշումներում բանում գրանցված է երևի, որ ինձ տվել են պատվոգիր, ես պահանջեցի, որ գրանցեն, որ հրաժարվել եմ, չգիտեմ, բայց երկու կեսարած հետ տվի դեսպանին, ատենց բաներ, աղբերներ ջան, ու հիմի նայում եմ, թե ես ինչ օրն եք ընկել արա, ես ձեզ հազ զգուշացնում էի, հազ զգուշացնում էի արա, չեիք լսում։